Քրիստոս հարյավի մերելոց, ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Սիրելիներս, մի մեծ շնոր ունենք մեր կյանքի մեջ։ Այդ շնորը մեզ իրավունք ու հնարավորություն է տալիս նախ եւ առաջ Աստծո որդիներ կոչվելու։ Այո, յուրաքանչյուր քրիստոնյա, մկրտված քրիստոնյա Աստծո որդի կոչվելու շնորն է ստանում իր կյանքի մեջ։ Տեսեք, թե ինչպիսի մեծ պատիվ է անում Տերը մեզ, ոչ թե մեզ ծառաներ է կոչում, ոչ թե մեզ ուղագի հպատակներ է կոչում կամ իր հետևորդներ, այլ որդիներ։ Եվ սրանից ելնելով մենք մեր Տեր Իսուս Քրիստոսին դառնում ենք քույրեր եւ եղբայրներ։ Ահա այն գեղեցկությունը, եկեղեցու, որ Տերը ուզում էր տեսնել եւ տեսնում է բարբերաբար եկեղեցական կյանքի մեջ, երբ մարդիկ իրար նկատմամբ եղբայրական սիրով են լցված։ Այո, մենք բոլորս իրականության մեջ քույրեր եւ եղբայրներ ենք մեր Տեր Իսուս Քրիստոսով միացած, եւ քույր եւ եղբայր լինել ենթադրում է նույն ընտանիքի անդամ լինել։ Բայց տեսեք, թե ինչպիսի պայման է տնում Տեր Իսուս Քրիստոս այն մարդկանց առջև, ովքեր ուզում են կոչվել Տիրոջ համար քույր եւ եղբայր։ Այս մասին այսօրվա ընթերցումն է Մատթեոսի ավետարանի 12-րդ գլխի 46-րդ համարից։ Մինչ Հիսուսը խոսում էր ժողովրդի հետ, ահա նրա մայրն ու նրա եղբայրները կանգնել էին դրսում եւ ուզում էին խոսել նրա հետ։ Եվ մեկն ասաց նրան. «Ահա քո մայրն ու քո եղբայրները կանգնած են դրսում եւ ուզում են քեզ հետ խոսել»։ Նա պատասխանեց իր հետ խոսողին եւ ասաց. «Ո՞վ է իմ մայրը կամ ովքեր են իմ եղբայրները»։ Եվ ձեռքը պարզելով դեպի իր աշակերտները ասաց. «Ահա իմ մայրը եւ իմ եղբայրները, որովհետեւ ով կատարում է կամքը իմ հոր, որ երգնքում է, նա իմ եղբայրը, քույրն ու մայրը»։ Ահա վասիք, սիրելիներ, ով կատարում է հոր կամքը, նա է եղբայր եւ քույր եւ մայր Տեր Իսուս Քրիստոսին։ Միակ պայմանը, որ մենք պիտի պահենք, որպեսզի Աստծո որդի կոչվելու եւ Քրիստոսին քույր եւ եղբայր կոչվելու շնորը արտահայտենք մեր կյանքի մեջ, Տիրոջ կամքը կատարելն է, Հայր Աստծո կամքով ապրելն է։ Հավատացեք, դժվար չէ, եթե մենք սիրում ենք այդ ճանապարհը, եթե մենք սիրում ենք այդ կյանքը եւ ուզում ենք այդ կամքը մեր կյանքում արտահայտվի, մանավանդ եթե գիտենք, որ այդ կամքի շնորհիվ է, որ մենք շահում ենք մի մեծ բան մեր կյանքում, փրկությունը, երկնքի արկայությունը։ Հետևաբար, սիրելիներ, փորձենք, մտնենք, տրամադրվենք Տիրոջ կամքին, կարողանանք կանչել այդ կամքը մեր կյանքի մեջ եւ իսկապես պիտի վայելենք Աստծո որդի կոչվելու այդ մեծ շնորհն ու հնարավորությունը, եւ Քրիստոս էլ պիտի վկայի մեր մասին, ասելով, որ ահա իմ քույրը, իմ եղբայրը եւ իմ մայրը։ Քրիստոս հարյավ իմ մերելոց, ձեզ եւ մեզ մեծ ավետիս։